Բարի երեկո, եթերում Ասպարեզն է։ 25 տարի առաջ Շուշիի ազատագրումը բեկում նայն էր Արցախյան պատերազմում եւ դարձավ մեր նորագույն պատմության ամենափառահեղեջերից։ Ինչպիսին է այսօր Շուշին, ինչ ձեռքբերումներ եւ մարտահրավերներ կան։ Այսօր Ասպարեզի եթերում այս մասին մնացեք մեզ հետ։ Ասում են, թե նա ով տիրում է Շուշին, տիրապետում է ողջ Արցախին։ Այս առումով չափազանց կարևոր է, որ օր առաջ քաղաքը ձեռք բերի իր կրթական, հոգևոր եւ մշակութային երբեմնի փառքը։ Այս գիտակցումով էր, որ Շուշիի ազատագրումից անմիջապես հետո սփյուռքահայ բարերարները ձեռնամուխ եղան քաղաքի զարգացման աշխատանքներին եւ այս հարցում մեզ ներդրում ունեցան Լոս Անջելեսում բնակվող մի խումբ անհատներ։ Հատկանշական է, որ 2013 թվականին Լոս Անջելեսը եւ Շուշին դարձան քույր քաղաքներ։ Շուշիում ընթացող աշխատանքներին նոր ընթացք հաղորդելու նպատակով վերջերս ստեղծվել է նոր կազմակերպություն՝ Լոս Անջելես Շուշի բարեկամության ընկերակցությունը։ Եվ այս մասին այսօր կզրուցեմ իմ հյուրի, բարերար ազգային հասարակական գործիչ Ալեկ Բաղդասարյանի հետ, ով նաև այս կազմակերպության համահիմնադիրն է։ Բարի երեկո, պարոն Բաղդասարյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Շուշին, ինչպես եւ Արցախը կարիքն ունեն համայն հայության հոգատարությանը, ինչպես մենք համատեղ ուժերով կարողացանք հաղթանակ ունենալ ռազմիդաշտում, այնպես էլ պիտի մասնակցենք Շուշիի ընդեւ ընդհանրապես Արցախի վերածնունդին։ Կցանկանայի պատմեք ձեր կազմակերպության, նորաստեղծ կազմակերպության նպատակների մասին, խնդրեմ։ Նանա ջան, նախ կուզեմ շնորհակալություն հայտնել քեզանից, որ մեկ անգամ նաև թույլ ես տալի մեկ ներկա գտնվենք ու ծրագրի մեջ եւ ներկայացնենք մեր ծրագրերից մեկը, որ աշխատում ենք։ Ինչպես խոսեցի, սեպտեմբեր 10-2013 թվին Los Angeles City Council-ում մեկ այդ ռեզոլյուշնը դապ եղավ, որ Friendship City կոչումը declaration-ը վավերացրեց Շուշի եւ Los Angeles քաղաքների մեջ։ Նանից նաև պիտի նշեմ, որ մեկ տարի առաջ նաև քաղաքապետարանը Լոս Անջելեսի ընդունել էր Շուշի Արցախի անկախությունը։ Շատ կարևոր են այս երկու կետերը, եւ ես ուզում եմ, որ նշեմ, որ մենք սա ունեցանք միայն եւ միայն Փալքր Քորյանի եւ իր հանձնախումբի շնորհիվ Լոս Անջելեսի քաղաքորթի անդամ անշուշտ Լոսանջելեսի քաղաքի մեր հայրենակիցը նկատի առել է, որ Միացյալ Նահանգների 4-րդ մեծ իքանամին է Լոս Անջելեսը, կամ երկրագունդի վրա 16-րդ մեծ իքանամին, շատ երկրներից ավելի մեծ իքանամի ունենալով նման մե քաղաք ընդունել Շուշին, մենք պիտի դա բարձր գնահատենք, որ վստահ եմ անում ենք։ Դու մի քիչ առաջ նշեցիր, որ անձեր գնացին եւ աշխատեցին Շուշիում, նաեւ շատ հայկական կազմակերպություններ, ինչպես հիմա մեզ ասել, 25 տարիներում աշխատանքներ են տարել եւ տանում են Շուշիում։ Մեր Friendship Association-ն էլ լինելու է նման մի կազմակերպություն, որ տանելու է իր աշխատանքները ավելի դիվանագիտության, ավելի նման միջոցները օգտվելով։ Ուրեմն հիմնվել է Շուշի Friendship Association-ը մի քանի ամիս առաջ գլխավորության Թամար Քրիքոյանի փալիդիգնոջ կազմի մեջ ենք ես, Նորան եւ Աննա Դավիթյան, Նորա Յակոբյանը, եւ աշխատանք ենք տանում, որ կարողանանք նախ ծանոթացնենք ժողովրդին, որ նման մի association կա, որտեւ շատերը կարողա չեն հետևում եւ չեն իմանում, որ նման association հիմնվել է, որ իրենց տեղեկացնենք, որ հիմնվարը կարողանան դիմեն մեզի, որ կարողանանք միասին անենք այն, ինչ որ պետք է։ Այսինքն ավելի համակարգված աշխատանք պիտի տարվի եւ ձեր կազմակերպությունը։ Այո, այո, մեր առաջի kick-off project-ը, մեր առաջի ծրագիրը, որովին հիմա սկսել ենք աշխատել, որովհետեւ այս տարի Շուշի ազատագրման 25-ամյակն է մայիսին, որոշեցինք մեկա ծրագիր կազմենք այս տարի ապրիլ 30-ին գիրակի օրը լինում, երեկոյան ժամի 5-ից 9-ը լինելով Ֆինիշիայում, Գլենդելում, որ մենք իր անունը դրել ենք ծրագրի անունը Discover Shushi 2017, եւ մենք շատ մտածեցինք, թե ինչ ենք կարողանենք որպես մեր kick-off project-ը, որ ունենա այն արձագանքը, որ պետք է, եւ
դա մեզի այն արդյունք, որ մենք սպասում ենք։ Այսինքն հիմնականը իրազեկման աշխատանքն է լինելու այս պահին, իսկ դրանք կհետևեն Անշ։ Ուրեմն մենք շատ խոսեցինք գոլի մասին ծրագրի եւ գոլը մենք այն եզակացության ենք եւ ինքը փալը շատ բաներ այս խնդրի վերաբերյալ, որտեղ մենք շատ fundraiser-ներ ենք անում, $100, $50, մեկ էսի արին $20 անձնական եւ $10 աշակերտների համար, որ գրեթե դրանից ավել մեր ծախսն է լինելու ճաշարանի ծրագրի համար, բայց արինք, որ գոլներ awareness բերենք Շուշի, թե հայ եւ թե ոչ հայ անձերին, Շուշի վերաբերյալ, celebrate անենք Շուշի liberation-ը, 25-ամյակը, prosperity-ին, որ ինչ լավ ժողովուրդ ապրում են, ինչ լավ միջոցներում, եւ նաեւ Շուշի growth-ը, որ ամեն տարի ստարի Արցախի կառավարությունը ինչ աշխատանքներով է զբաղվում, որ կարողանա Շուշիում ամեն կերպով բարելավի ժողովրդի վիճակը։ Մեր ծրագիրը ունենալու ենք տարբեր բաներ։ Մի կատ բաներ, որ անում ենք, ուզում ենք Շուշի cuisine-ը, Շուշի culture-ը ներկայացնենք ժողովրդին։ Մենք Շուշին ամենը ճանաչում են իր ջինգալով հացիով, որ եղել է։ Ես հիմա մենք որ գնում ենք, հաստում ենք Շուշի ճանապարհին, դեռ մոտենում ենք Շուշին, երեխաներ ամենը ուզում են հեռախոսենք եւ ասենք ջինգալով հաց պատրաստնենի։ Վերա Շուշի մեկնելուց էլ ամենը տուփերով շինգալով հաց են դնում մեքենայի մեջ, որ հետ բերենք Երևան, սո ջինգալով հաց ենք ներկայացնելու գաղութին, որ տեսնեն ինչ համեղ հաց է։ Մենք ունենալու ենք հետներս Արցախի գինի, կոնյակ, Արցախի թութի օղին, որ ամենս խմեր ենք, նաև դա ենք վայելելու։ Մեզ հետ ունենալու ենք տարբեր սուվենիրներ, եւ որ ներկայացնենք։ Նաև մեզ հետ ունենալու ենք պատմաբան Հրաչ Քոզի Բեյոկյանը, որ ներկայացնելու Արցախի կարևորությունը, թե ինչ դեր է կատարել ունեցել Շուշին Արցախի եւ հայ ազգի կյանքի մեջ որպես մշակույթի կենտրոն, եւ ինքը նաեւ մասնագիտությամբ Գորգի Քարպետի մասնագիտությունը եւ ներկայացնելու Արցախի Քարպետի մասին տեղեկությունները փոխանցելու։ Այսինքն գորգագործության ավանդույթները նաև անշուշտ մեզ շատ կարևոր է։ Ես որ լսում եի, չէի իմանում մարա մասը, նայած որ Շուշիում մենք ունենք Carpet Gallery, եւ ես հաճախ այցելել եմ, լինեմ այդ բանը Carpet Gallery-ին, բայց սա շատ հետաքրքրական ելույթ պիտի լինի, որ վստահ եմ ամենը բան կվայելեն։ Նաև ունենալու ենք անձը խոսելու ቱրիզմի մասին, Շուշի ቱրիզմի մասին։ Կարծեմ այսօր նաև առիթ ունենանք, նայենք միասին, դիտենք Շուշի վայրերի մասին մի քանի նկարներ։ Սա դուք պատմում եք մեզ ապրիլի 30-ին, հատուկ այս ձեռնարկի ընթացքում ինչ պետք է տեղի ունենա։ Այո, շատ ուրախ եմ, որ շեշտեցիր, ես երբեմն բան եմ անում։ Եվ տոմսերը կարժանան $20 ընդհանուր այցելուների համար եւ $10 արդեն աշակերտների։ Մենք ունենալու ենք նաև Տիգին Թագուի Արզումանյանը, որ մեզ համար ասմունքելու է, այսինքն մենք մտածել ենք այնպես մեր երեկոյ ալեն, որ ով որ կա շատ լավ ժամանակ կանանալու։ Նաև մենք հրավիրել ենք ամեն են հայկական կազմակերպությունները, որ այս 25 տարում աշխատանք են տարել, կամ լինի հայ օգնության միությունը, կամ հայ կրթական հիմնարկությունը, կամ Շուշի արտ ֆեստիվալը, որ իրենք իրենց աշխատանքները ներկայացնեն մեզի նկարներով եւ գրավոր, որ մենք ամենի համար սյուն 2-3 ֆուտ բաներներ սարքենք, որ ներկայացնենք, որ ժողովուրդը գա իմանա, որ այն անձը, որ չի գնացել Շուշի, իմանա, թե ինչեր է կատարվում Շուշիում, որ կան կազմակերպություններ, որ աշխատում են եւ անում են անիշ, որ կարող են Շուշին օգնելու համար, Շուշի ժողովրդին օգնելու համար, եւ իհարկե այդ միջոցում իրենք են վայելում, ով որ Շուշի գնում է վայելում այդ իր ժամանակ։ Այսինքն իսկապես ձեր հյուրերը առիթ կունենան, ինչպես դուք նշեցիք, անվանումը խորագիրը ձեռնարկի բացահայտելու Շուշին։ Այո, շատ լավ, կարճատև դադարից հետո վերադառնանք եւ շարունակենք զրույցը, մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն եմ։
Սերերսայի տոնը մայիսի 9-ին լրանում է Շուշիի ազատագրման 25-ամյակը։ Այս առիթով ապրիլի 30-ին Լոս Անջելեսում ստեղծված նոր կազմակերպություն Լոս Անջելես-Շուշի բարեկամության ընկերակցությունը կունենա մեծ ձեռնարկ, կտոնի այս առիթը մեծ շուկով, և այսօր այս մասին զրուցում եմ կազմակերպության համահիմնադիրը Ալեկ Բաղդասարյանի հետ։ Պարոն Բաղդասարյան, դուք առաջին հատվածում պատմեցիք, թե ինչ է սպասվում, ինչպես եք բացահայտելու Շուշին, մեր հայրենակիցների համար, այստեղ բնակող, ովքեր երբեք չեն եղել Շուշում, ինչ այլ անակնկալներ են սպասվում ձեռնարկի շրջանակներում։ Ուրեմն մենք, ինչպես ասենք, awareness, celebration of banda liberation, prosperity, growth, մեր նախնական գոլն է, բայց նաև եթե կարողանանք, մենք ուզում ենք այդ օրվա ծրագրի բերումով կարողանանք հայթայթենք կրթաթոշակներ համաստանի աշակերտներ։ Մենք ունենք Շուշում երկու հատ համասարան, և մենք ունենք musical school։ Մենք դիմեցինք կրթական նախարարության և մշակույթի նախարարության, և music school-ի համար որոշ musical instrument-ներ ասին պետք է, ուրեմն մենք այդ օրը ներկայացնելու ենք այդ musical instrument-ները, շատ թանկ չեն դուդուկ, բան, տարբեր գիների ներկայացնելու ենք որպես silent action-ի առարկաներ, որ թե մեկը ուզում է կարող է հովանավորի դա, նաև կրթաթոշակները, տարեկան կրթաթոշակը $600-700 է, մենք ներկայացնելու ենք, որ թե ճարտարապետական, agriculture, wine making, թե այդ համաստանի աշակերտներից մեկի մեկը կուզի հովանավորի մեկ տարով, երկու տարով, կարողանա նաև այդ օրը տեղ բանանի, և մենք բնականաբար մեր կազմակերպությունը այդ պարտականություն հանց կառնի, որ վստահ լինի այդ աշակերտը ճիշտ աշակերտն ընտրվում, և կրթաթոշակը վճարվում է, և այլ, և այլ։ Ուրեմն դա լինելու է մեր ծրագրի նպատակներին մեկը, որ այս բերումով կարողանանք այդ ծրագրի բերումով նաև դա հայթայթենք։ Շատ լավ, եւ ապրիլի 30-ից հետո, երբ շատ մեծ հաջողությամբ ես հուսով եմ, որ կնշեք այս ձեռնարկը Լոս Անջելեսում, դուք պատրաստվում եք մեկնել նաև նշելու այս տոնը, համայն հայցյան կաղեմ ասել, նաև Արցախում, և առաջին անգամը չէ, դուք արդեն վերջին տարիներին մշտապես մասնակցում եք, կխնդրեի մի քիչ պատմեիք, թե ինչպես է անցնում այնտեղ մայիսին, Շուշիում, Արցախում ընդհանրապես։ Ուրեմն ես ամեն տարի աշխատում եմ, որ մայիս ու իննին լինեմ Շուշի, ես հպարտորեն մաս եմ կազմում մեր Շուշի ազատագրման փառատոնին, տոնակատարության, իհարկե 5, 10, 15, 20, 25-ամյակները դեռ լինում են ավելի ճոխ, և ես շատ ուրախ եմ, որ ստարվել 25-ամյակ, նա 25 տարի մենք ունենք ազատ անկախ Շուշի, Արցախ, և լինելու եմ ընդդեմ տոնակատարության համար։ Մենք մեկ հատ բանես, որ անում ենք մեր հյուրանոցը ամեն մայիս 8-ի գիշեր, ես հիշեմ 10-12 տարի առաջ էր Շուշի էի, և մայիս 8-էր, ասի ինչ ենք անում սակով, տնօրենից ես գիշեր, ինչու ծրագիր չկա, ասեց, վաղն ենք տոնակատարելու, ասի չէ, այս ամեն մայիս 8-ի գիշեր մեր հյուրանոցը մենք բանում ենք, Ավան Շուշի պլազա հյուրանոցը, ուրեմն մենք բախտ ենք բերել, որ արդեն տարիներ է, մեզ հետ ունենում ենք վերերներ, պատերազմի վերներ, այսինքն բախտ և պատիվ է ինձ համար, իսկապես շատ մեծ պատիվ է, որ ես անցկացնում եմ այդ երեկոն իրենց հետ, երգում են, պատմություններ են պատմում, պարում են, հիշեր են, երբեմն որ նստած ուտում ենք, խմում ենք, ոտանավոր են ասում տելևիզիոնի վրա ցույց է տալի, իրենց, որ 92 թվին մտել են քաղաք, և իրենց տեսնում ես, համեմատում ես իրենց դեմքերը, բաները, այսինքն շատ հիանալի ժամ ենք անցկացնում, և ես կարաչարկեմ ամենին, որ ով որ կարող է լինի մայիս 8-ի գիշեր Շուշի, Արցախում լինի, կամ միանա մեզի, դա մեր երեկո կելի, որ երբեք չի մոռանա։ Այսինքն այդ հաղթանակի բերկրանքը եւս մեկ անգամ կարծես ապրում եք արդեն այդ տղաների հետ, ովքեր ձեռք են բերել նաեւ նպաստել են այդ հաղթանակի բերկրանքին։ Անշուշտ, անշուշտ, մենք հպարտորեն հենց այդ, որ իրենց այդ ժամ ենք անցկացնում, բնականաբար իրենք են տարել այդ աշխատանքը, իրենք են պատերազմի մաս կազմել, մենք խոսելու ենք Շուշիի մասին, թե ինչպես երեք կողմով ժայռը քանյոն է, մենակ մեկ կողմից, և սրանք բարձրացել են այն կողմից, վեր են բարձրացել և ազատագրել են Շուշին։ Այդպես մեկերի հետ ժամ անցկացնելը պատիվ է, իսկապես պատմական կարելի ասել պահ է։ Անշուշտ, անշուշտ։
Պամբադասյան, դուք այն անհատներից եք, այն բարերարներից եք, որ արդ 18 տարուց ավելի մասնակցում եք Շուշիի զարգացման աշխատանքներին, և ամեն տարի, եթե ոչ մի քանի անգամ, գոնե մեկ անգամ պարտադիր լինում եք Արցախում, կցանկանայի պատմեիք, թե ինչ ձեռքբերումներ ունենք այսօր Շուշիում 25 տարի անց, և ինչ մարտահրավերներ կան, որոնց կարող է նաև մասնակցի, հաղթահարելուն կարող է նաև մասնակցել Սփյուռքահայությունը։ Ուրեմն ես երկու բանով կարող եմ խոսեմ։ Մեկը այն, որ ինչպես ասել ենք տարիներ արդեն որոշ բաժնատերերի հետ, Շիլա Փափայանը, Հայկուշ Քոլերը, Նիկի Մերիքանյանը, Ռանը, ունենք մեր կոմպլեքսը Շուշիում, ունենք հյուրանոց, շուկա, բաղանիք եւ այլ եւ այլ։ Եվ ես կարող եմ ասեմ, որ այս տարիների ընթացքին մենք բացի հարազատ կապեր ժողովրդի հետ, այսինքն դուք Շուշիի քաղաքում քայլեք, ժողովուրդը ամենը երանդ, ուրախություն, մտերմություն եք տեսնում իրենց դեմքերի մեջ, երեխաները, կառավարության կողմեն ամեն կողմից պատրաստ են օգնելու, և ես կարող եմ ասեմ, որ վստահորեն կարող եմ վստահեցնեմ ամեն անձի, որ եթե կուզի օրից մի օր Արցախում Շուշիում որևէ աշխատանք տանի, որևէ կերպով խնդիր չեն ունենալու իրենք։ Ես շատ ուրախությամբ կարող եմ ծանոթացնել իրենց անձերին, և թե ես օժանդակեմ։ Մենք նաև այստեղ ես Armenian American Business Council-ի հետ եմ աշխատանք տանում, այդ կազմակերպության կողմից էլ կարող եմ կապեր ստեղծեմ, եթե որևէ կերպով ծրագրեր ներդրումներ, բացի դա, այսօր ամեն մարդ չի կարողանում ներդրումներ անի, ես կառաջարկեմ ամեն հայի, որ գնա այցելի Շուշին։ Մենք Շուշին, կամ լինի Սահակի աղբյուրը, կամ լինի Ջդլդուզը, կամ լինի Զոնտիկները, կամ լինի իրա թրեյլները, կամ լինի իրա ամբիանսը, իրա մարախուղը, իրա անձրևը, իրա կանոնությունը, այնքան գեղեցիկ է, որ ամեն հայ կարող է լինի Շուշի 2-3-4 օր եւ վայելի, թե ունենք մեր եկեղեցիները, թե այսինքն այնքան, եւ դեռ չեմ խոսում ես Արցախի մասին, որ կարող են լինեն Ստեփանակերտ, կարող են լինեն Տիգրանակերտ, կարող են լինեն Տաթիվան, կարող են լինեն Գանձասար եւ այլ եւ այլ եւ այլ, եւ ես մենակ խոսում եմ Շուշիի մասին, որ ինչեր են կարողանալ, եւ պատճառ կա, որ մենք խոսում ենք, որ Շուշին եղել է հայոց պատմության մեջ մեր մայրաքաղաքը, եղել է մշակույթի կենտրոն, եղել է trading center, կամ լինի silk, կամ լինի carpet weaving, ինքը Շուշին իր մեջ էներգի կա, եւ այդպես մի տեղա որ պիտի անցնի։ Շատ լավ, այս մասին առավել մանրամասն կցանկանայի մեր նաև պատմեիք, մեզ դիտելով նաև մեր լուսանկարները, որոնք դուք բերել եք Արցախից և Շուշիից, կարճատև դադարեց հետ ամնացեք մեզ հետ։ Տոներ, այս տարի նշում ենք Շուշիի ազատագրման 25-ամյակը։ Անցել են տարիներ, և ինչպիսին է Շուշին այսօր։ Այս մասին դուք կարող եք բացահայտել ապրիլի 39-ին նախատեսված բացահայտենք Շուշին 2017-ին ձեռնարկի ընթացքում, որ կազմակերպել է Լոս Անջելես Շուշի բարեկամության ընկերակցությունը, այսօր այս կազմակերպության համահիմնադիր Ալեկ Բաղդասյանի հետ, եւս մի փոքրիկ պատմական ակնարկով ներկայացնենք Շուշին, խնդրեմ Ալեկ։ Ուրեմն ես նորում եմ ասի, որ խնդրեմ, որ դիմեք Facebook page ունենք մենք, Los Angeles Shushi Friend Association, եւ լայք անեք, եւ նաեւ itsmyseat.com, itsmyseat.com-ով կարող եք գնեք այդ երեկոյի համար տոմսակներ, ինչպես ասի տոմսակը $20 է, ամեն անձի համար, աշակերտների համար $10, կարող եք գաք եւ այդ երեկոն մեզ հետ անցկացնեք։ Ես այսօր մեկ հատ PowerPoint ենք պատրաստել, որ թույլ կտա միասին նայենք Շուշի որոշ տուրիստիկ սայթերը, եւ կարող եմ ես այդ PowerPoint-ը ցույց բացատրեմ։ Ուրեմն ինչպես մենք խոսում ենք Շուշին մեկ հատ բերդաքաղաք է, fortress է, եւ երեք կողմից ժայռեր են, canyon են, եւ մեկ կողմից ճանապարհ ունի, որ կարող ենք Շուշի ներս մտնել եւ դուրս գալ։ Մենք այստեղ նայում ենք Շուշի fortress-ի պատերը, այսի պատերն ա ներսի կողմեն, որ ինչպես տեսնում եք ժողովուրդ անցյալում կարող են այդ օգտվելով այդ անցկերից բանանի կրակեին, ճշնամուն է, որ մոտիկանում էր իրենց,
սա հերվիս նկարած, նորից տեսնում եք, ինչպես որ Բերթի պատերը, ամեն պատերը կտեսնենք, որ շրջապատում է Շուշի այն կողմը, որ ժայռերով չի, Ղազանչեցոց եկեղեցին Շուշի սիմբոլն, այնպես իմանում եք, շատ նկարների մեջ կտեսնենք, շատ գեղեցիկ եկեղեցի է, և իր տարբեր նկարները, մեկ ավելի հեռուից, որ նաև ցույց է տալիս Շուշի, ինչպես ասում են, իր քաղաքի դիրքը և իր գեղեցկությունը, սա կանաչ չրչն է, կանաչ ժամ եկեղեցին է, որն է Շուշիի մեջ է, սա մեր Art Gallery-ն է, այս շատ-շատ գեղեցիկ նկարչություններ կան, աշխատանքներ կան այս գալերիի մեջ, և գալերիի բակի հետևի բակում շատ յուրաքանչյուր քանդակներ են, ուրեմն Արցախի կառավարությունը, Շուշիի կառավարությունը ամեն տարի երկրագունդի տարբեր երկրներեն քանդակ աշխատողներ են բերում, քանդակգործներ են բերում, որ տեղի վրա իրենք երկու շաբաթ մնում են Շուշիում և քարի կտորների վրա տարբեր ստեղծագործություններ են անում, իսկապես գեղեցիկ է, սա ուրիշ նկարն է նորեն ավելի հեռվից բանից, պատկերասրահից, որ տեսնենք, նաև տեսնենք Շուշին, այսի Շուշի Picture Gallery-ն է, ստեղ է շատ ցինց ցուցահանդեսներ ա լինում, շատ գեղեցիկ նկարներ են ներկայացվում, ինչ որ կարող եք լինեք Շուշիում և վայելեք, ինչպես ասում է, այսի Museum-ն ա Շուշի, սա Cultural Museum-ը նաև կարող եք իր մեջ ամեն ձևի հինություններ տեսնենք Շուշիում գտնած, սա Վարանդա Երչախումբի խումբն է, որ ամառներ ծրագիրներ ունենում են, և շատ կարող է լինեք Շուշի այն ատեմ, որ իրենք էլ ընդեղ են և վայելեք երեխաներին, նաև Շուշիում լինում է ասմունքի փառատոն ամեն տարի, այս տարի լինելու հուլիս 31-ին, եթե լինելու եք Արցախում կամ Հայաստանում կառաջարկեմ գաք, և ընդհանրապես 100-ից ավել երեխա գալիս են, աշակերտներ գալիս են Շուշի, և մաս են կազմում ասմունքի փառատոնին, սա Carpet Gallery-ն է, սա այս շատ հին շենք է, 19-րդ դարում եղել է Post Office-ը Շուշի, որ հիմա վերացել է, որպես դարձել է Carpet Gallery, նորեն Museum, և մեջը կան հին սամավարներ, բաներ, տարբեր, ինչպես տեսպեք ես գորգերնա, և ունենք մեկ այդ լավ անձնավորություն, որ ինքը մանրամասը բացատրում է ամեն գորգի նախշի պատմության մասին, սա նորեն ուրիշ սենյակն է, որոշ ուրիշ նորեն հինավոտ սամավարներով տարբեր բաներով, որ կարող եք լինեք և վայելեք, սա շուկան է, բազարն է, հիստորիկ շուկան է Շուշի, շատ գեղեցիկ արխիտեկտուրն է ցույց տալիս մեզ, որ ինչ արխիտեկտուր ենք ունեցել մենք Շուշիում, իր մյուս կողմից նկարնորեն, և խանութներ կան, ինչպես ասում եք, ջանգալի հացը կարող եք վայելեք Շուշի շուկայում, այսի նորեն իր մեջի շենքեր են, այդ շատ, ինչպես ասում եք, շատ գեղեցիկ սրահներ ունի, որ կարող եք տեսնեք, և այսի իր Eastern Bath-ն է, որ հին բաղանիքը, որ տաք ջուրը բաղանիք ուզեք օգտվեք նույն բան է, և նաև կարող եք նստեք սուրճ, կերակուր բան վայելեք բաղանիքում, պարսկական մզգիթը նորեն շատ հին շենք, և շատերը ճարտարապետները, եվ որ ընդեղ լինենք գալիս են, նկարում են հայ և ոչ հայ Եվրոպայից գալիս են, և այս հին շենքերը կամ լինի շուկան, կամ լինի բաղանիկը, կամ լինի այս մասկը նկարում են որպես շատ, մեր Շուշի մեկ այդ ուրիշ famous բաներին այս թանքն է, այս թանքը լավ պատմություն ունի, կապված Շուշի ազատագրման, թե որ լավ պատմություն, սխալ արտահայտություն էր, դա ուրեմն Շուշին բարձուկի վրայա, և այնտեղ են կրակում էին, ռմբակոծում էին Ստեփանակերտը, և երբ որ այս թանքը գալիս է, որ բարձանա դեպի Շուշի, Շուշին կրակում են, և այս թանքը թողել են այդ վայրում, որ խփվել է, և դա պատճառն է դարձել, որ մեր հերոսները ժայռերը բարձրանալով Շուշի մտնեն և Շուշին ազատը գրեն, սա նորեն հինավոտ շենքերն է, քարվանսարայա, որ տեսնենք, ես կարդացել եմ հաճախ, որ Շուշին եղել է Սիլկրոդի վրա, և այս քարվանսարան բաղանիքը և շուկան, այսի ջդրդուզ են ասում, որ ջդրդուզը, ինչպես ասում ենք, Շուշի երեք կողմը ժայռեր են, այսի Շուշի մյուս կողմերը այսպես է, ինչպես ես մեկ քարի վրա է Շուշին, և այսպես այստեղից բարձրացել են վրև մերձնի որներ, իհարկե
ամեն ձև անձնավորություն կա, եւ տեսնում եք այստեղ ամեն մարզիկները տարբեր բաներ ցածկում են սարերի ցած իրենց parachute-ով եւ այլ ուրիշ նկարնորեն ջայրերից չդելուզեն։ Մենք ունենք շատ ուրիշ գեղեցիկ վայրեր Շուշիում, զոնտիկները նորեն լավ քայլելու վայր է, գալիս է, ասում ենք այսպես մեկ գեղեցկության, որ ջուրը թափում է զոնտիկի նման։ Շուշիում շատ կան քայլելու տեղեր, թե մի օգի սիրում է գնա քայլելու տեսարժան վայրեր, այո, տեղատեսական վայրեր կարող է գնա եւ վայելի, սա էլ նորեն ուրիշ նկար է զոնտիկների։ Իսահակի աղբյուրը նորեն գեղեցկություն, եթե ուզում եք երեկո մի երեկո գնաք ընտրի ինչիկի ճաշի նույն Շուշիի մեջ, կարող եք գնաք եւ այսպես տեղը եւ վայելեք, շատ լավ ժամ կանցկացնեք։ Նույն մի ուրիշ նկար Շուշիի դե բնությունից, ուրիշ նկար բնությունից, այսինքն ես աշխատում եմ ներկայացնել, որ ով որ Շուշի գնա, կարող է 2-3-4 օր ինձ մենակ Շուշի վայելի եւ Շուշին տեսնի, այս բնակավայրերը, եկեղեցիները, տեսարանները, Իսահակի աղբյուրը, զոնտիկները, եւ հաճախ գնում ենք Եվրոպա, գնում ենք տարբեր, կամ լինի Իտալիա, կամ մենք հինավոտ փողոցները քայլում ենք, Շուշին լիքն է այդպես բարակ փողոցներով, որ երկու կողմը հին շենքեր են, որ կարող եք նայեք եւ տեսնեք ինչքան գեղեցիկ արքիտեկտուր ունի շենք։ Շատ լավ, շատ շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, նման հետաքրքիր եւ գեղեցիկ նկարներով, մեկնաբանությունների համար գովազդային դատարից հետո վերադառնանք։ Մնացեք մեզ հետ։Եթերում Ասպարեզն է, այսօր մեր հաղորդումը նվիրված է Շուշիին, ազատագրման 25-ամյա հարյուրով, եւ շարունակում եմ զրույցս նորաստեղծ մի կազմակերպության, Լոս Անջելես Շուշի բարեկամության ընկերության համահիմնադիր Ալեկ Բաղդասարյանի հետ։ Պարոն Բաղդասարյան, դուք շատ մանրամասն եւ տեղեկատվական ներկայացում արեցիք Շուշիի, որ ավելի կարծում եմ մանրամասներ առիթ կունենալ մեր հեռուստատոնը տեսնելու եւ լսելու ապրիլի 30-ին ձեր կազմակերպության ձեռնարկի պատմաբան մեզ հետ ունենալու ենք ቱրիզմի անձեր, որ մասնագիտությունն է իրենց։ Ես մենակ ներկայացնում եմ որպես ընդհանուր տեղեկություններ եք տալիս, իրենք պրոֆեսիոնալներ են, որ կարող են ամեն բացատրությունները տանալ։ Այո, շատ լավ։ Եվ դուք, քանի որ ինչպես նշվեցի, ամեն տարի տարին մի քանի անգամ դեռևս փորձում եք լինել Արցախում եւ Շուշիում, եւ մեծապես ներգրավված եք Շուշիի զարգացման գործում, զբոսաշրջությանը անդրադառնալով խնդրեի պատմել, արդյոք ստեղծված են լավագույն պայմաններ, որպեսզի զբոսաշրջիկները զգան իրենց ինչպես, ասենք, յուրաքանչյուր արդեն զարգացած զբոսաշրջություն ունեցող երկրում։ Այսինքն ես հավատում եմ, որ թե Հայաստանը, թե Արցախը, ես մենք որտեվ որպես Armenian American Business Council նաև ներկայացում ենք Հայաստան եւ Արցախը Travel and Tourism Expo-ի մեջ ամեն տարի, եւ ես բախտ եմ ունենում, որ ներկայացնեմ թե Հայաստանը, թե Արցախը այդ expo-ի մեջ, որ Միացյալ Նահանգների ամենից մեծ travel expo-ն է։ Մենք ունենք Շուշում 400 լավ հյուրանոցներ, որ Շուշի հյուրանոցնա, Նոյան Տափաննա, Grand Hotel-նա եւ Ավան Շուշի Plaza-նա, Ստեփանակերտում ունենք շատ-շատ գեղեցիկ հյուրանոցներ, որ եթե մի օգի չի սիրում Շուշիում մնա, կամ սիրում Ստեփանակերտ մնա, կամ 2-3 օր Ստեփանակերտ մնա, 2 օր Շուշի մնա, նաեւ կարող են 2 տեղ էլ մնան։ Վեբսայթներ կան, որ տվյալները այսօր Google գնաք, ինձ մեկա type անեք hotels in Artsakh bookings.com, բան ամեն հյուրանոցները կտեսնեք, hotel armenianly european-ը շատ սիրուն հյուրանոցներ կան հիմա, եւ իհարկե ճաշասրահներ, շատ ուտելիքները շատ լավն են Արցախում, վայրերը եւ jazz club եւ ամեն ինչ, լինեք Ստեփանակերտ կամ լինեք Շուշի, շատ լավ ժամը կանցկացնելու, ընդհանրապես ամառվա հուլիս օգոստոս ամսում նաև լինում է համերգներ, որ կարող են ժողովուրդը գան եւ վայելեն այդ երեկոները։ Քաղաքում Ստեփանակերտը ունի իր հրապարակը, որ այդ հրապարակում գրեթե կարող եմ ասեմ ամեն անգամ, որ եղել եմ եկա ծրագիր, որ ժողովուրդ, եւ դա շատ մեկատ ամենեն լավ բանից է Ստեփանակերտի Շուշի ժողովրդի համար, ուրախ ժողովուրդ են, դուս են գալի, վայելում են,
բստիկներով տեսնում եք քեֆեքանով եւ կարող եմ ասեմ ամեն մարդ կարող է պլանավոր որ կունենա այդպես ժամանակ մի քանի գիշեր Շատ լավ եւ ինչ խորհուրդ կտակ մեր հարուստալի տողներին ընդհանրապես Շուշիի զարգացմանը մասնակցելու առումով Իմ կարծիքով եթե մի օքիա որ կուզի ներդրում կատարի շատ ուրախությունով կարող ենք ուղղությունեցնել այսօր Արցախի կառավարությունը տարբեր ծրագրեր ունի macro lending is pronas միջև բան որի շատ ուրախությունով կարող եմ մանրամասը բացատրեմ ով որ հետաքրված է որ զբաղվի նման ներդրում խոսում ենք $5,000 $10,000 ով օգնել մեկ հատ գյուղացու ստանալ 8% guaranteed return դրամի վրա 5 տարով լավ ծրագիրներ կան Արցախի կառավարությունը հովանավորում է այդ անձերի վստահ գերենտի անում կարող ենք դրա մասին խոսենք Այսինքն արտոնություններ տրվում են ներդրողներին գործարարներին ես խոսում եմ եթե մենք ուզում ենք $5,000-$10,000 ներդրում այթե foreign direct investment կուզենան նաև շատ լավ ծրագիրներ կա որ Արցախի կառավարության կողմից կարելի է ներկայացնել որ ինչ առավելություններ կան ավելի մեծ ներդրում անողների բնականաբար եթե մի օքի ուզում է հետաքրքրված է կարելի է հանդիպումներ դասավորել որ հանդիպեն ճիշտ անձնավորությունների հետ եւ 100-ին 100% կունենան ամեն կերպով աջակցություն իրենց ծրագրերը իրականացնելու բայց այն ինչ որ կապվում է այն անձերին որ չեն ուզում բիզնեսի ներդրում անեն ես խնդրում եմ ով որ կարող է դիմի իր travel agent-ին հասնի Հայաստան հասնի Արցախ հասնի Շուշի Ես ձեզ 100-ին 100% վստահություն եմ տալի, որ շատ լավ ժամանակ կունենաք, ամենեն լավ հուշերով կվերադառնաք Շուշիեն Հայաստանը։ Եվ ներդրումների առումով, ինչպես նաև այդ տնտեսական գործոնի մասին խոսելով, դուք ինքներդ խոսում եք նաև ձեր փորձառությունից, քանզի նաև մասնակցել եք տնտեսական զարգացմանը Շուշի վերանորոգելով շուկան, որ դարձել է այնուհետև, ինչպես դուք նշել եք մեր նախկին հազրույցներում, դարձել է Խարակից գյուղերի համար կարծես մի փրկողակ։ Մենք շատ աշխատանքներ ենք տարի, ինչպես ես 20 տարի է, որ Երևանում ունեմ ծրագրավորման գրասենյակ, ես հյուրանոց Շուշի շուկայում, Շուշիում հյուրանոց շուկային շինարարության աշխատանքներով զբաղվել եմ Սեփանագերդա դիամասային հայ կրթականի ծրագրով 4 տարվա computer science-ի project ենք սկսել։ Ես կարող եմ վստահորեն ասեմ, որ ով որ ճիշտ մոտիվացում ընդունի Հայաստանում Արցախում աշխատանք տանելու համար ճիշտ անձերի հետ կապեր ստեղծի, փաստապան ունենա իր խորհրդատու անձը կամ լինի հարկայինի կամ լինի կառավարական կանոնների կապված որևէ խնդիր չպիտի ունենա։ Նորեն կան մեր նման կազմակերպություններ, կան Երևանի Chamber of Commerce-ը կա Union of Manufacturers, մենք կարող ենք կապեր ստեղծենք թե Արցախում, թե Հայաստանում, թե Ամերիկայում, մենք այստեղ consulate-ի հետ ենք գործում հիպատոսանի, կարելի է շատ, եթե անձը ճիշտ քայլեր վերցնի, ճիշտ աշխատի, քննարկի, թե ինչ ներդրում կուզենան, ինչ field-ի մեջ, ինչ industry, ինչ չափով կարող ենք բանանենք, որ լավ հաջողություն ունենա։ Եվ անդրադառնալով ոլորտներին, որ դուք նշեցիք, որոնք են այսօր համարվում Արցախում առաջնայնություններ տնտեսական։ Agriculture-ը շատ լավ է, գինին, ինչպես իմանում եք, մեր երկիները կամիլի Վրաստանը մեր 10 անգամ 20 անգամ գինին է արտադրում, որ մենք ենք արտադրում եւ մենք ունենք նույն տարածքը, նույն հողը կարող ենք դա բանանենք, արտադրենք գինին, արտադրենք ինչպես անում են շատերը եւ շատ հաջողություններ են ունենում գինի արտադրման աշխատանքի մեջ Արցախի կառավարությունը կարող է տարածքներ հատկացնել 20 հեկտար 30 հեկտար եթե մի ուղի ներդրում համար կուզի նման ծրագրերով զբաղվի ծրագրեր շատ կան մենակ պիտի մենք ընկեդի հասցնենք որ նախ մեր ժողովուրդը վստահի որ ամեն ինչ կարելի անել ճիշտ քայլեր ընդունելով եւ ճիշտ կերպով ուսումնասիրել project-ը եւ ճիշտ քայլեր վերցնել որ հաջողություն ունենա։ Շատ լավ, կարծում եմ հետաքրքրվողներ կլինեն եւ կարող են նաեւ ձեզ դիմել անձամբ եւ շատ լավ առիթ է լինելու ապրիլի 30-ին եւս մեկ անգամ անդրադառնանք ձեր ձեռնարկին, խնդրեմ ներկայացնեք մանրամասներ եւ տոմսեր ինչպես կարելի է ձեռնարկել։ Նորեն ես ուրեմն Facebook-ի վրա Los Angeles
Shushi Friendship Association Facebook-ի page ունենք, այնտեղ տեսնեք տվյալները, www.itsmysit.com կարող եք տոմսակներ գնել, կամ կարող եք ֆնեշի ճաշարանը գիրակի ապրիլ 30-ին ժամի 5-ին եւ մենք այնտեղ կլինենք շատ ուրախությամբ ձեզ կընդունենք եւ վստահ ենք որ շատ լավ ժամ կասկածենք միասին։ Շնորհակալություն, ցանկանում ձեզ հաջողություններ եւ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք ապրիլի 30-ին։ Շնորհակալություն քեզ։ Սերի հեռուստատեսողներ, մասնակցենք Արցախի եւ Շուշիի զարգացմանը միասին եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ ապրիլի 30-ին Ֆոնիշա ռեստորանային համալիրում տեղի կունենա Լոս Անջելես Շուշի բարեկամության ընկերակցություն կազմակերպության Անդրանիկ Ձեռնարկը եւ շատ գեղեցիկ հայտագիր։ Այսօր այսքանը, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո։ Customers come first at Rick's Auto Body. We provide immediate and accurate in-person estimates 6 days a week. We accommodate scheduled pickups and drop-offs and have 24-hour towing service available for emergencies. We do all types of body work from minor dents to major collision. We'll straighten your frame, replace panels, and your assemblies as needed. Our excellent customer service consistently earns top ratings, but more importantly, we provide excellent repair quality. Always raising the competitive bar on the technological forefront, our latest additions include ProSpot i4 spot welding machines and SprayTech Downdraft spray bake paint booths. Rick's Auto Body and Paint, family owned and operated since 1977, provides the Los Angeles community unprecedented quality in automotive collision repair.